Ադրբեջանը բարդ ընտրության առաջ է կանգնած։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն Իրանի Իսլամական Հանրապետություն կատարած այցից հետո միանգամից ուղևորվել է Ադրբեջան, որտեղ քննարկվել է Իրան-Իսրայել հակամարտությունն ու Բաքվի դրանում ներգրավվածությունը։ Հանդիպումից մանրամասներ հայտնեցին միայն այսօր, այն էլ կտկտուր։ Ըստ տարածվող լուրերի Շոյգուն Բաքու էր մեկնել զգուշացնելու Ալիևին չմիջամտել Իրան-Իսրայել հակամարտությանը։ Հնարավորինս այո Բաքվին զերծ պահել միջամտությունից, հաշվի առնելով, որ թե ինչքան է Իսրայելը նրան աջակցել Արցախի դեմ սանձազերծած ագրեսիվ ցեղասպան պատերազմի ընթացքում, եւ Իսրայելը, որը որ աջակցել է Ադրբեջանին։ Իրան, Իսրայել եւ Ռուսաստան երեքն էլ Ադրբեջանի հետ դաշնակցային հարաբերությունների մեջ են։ Ադրբեջանը գետն անգամ դժվարանում է պատկերացնել, թե Ադրբեջանն ինչ քայլ կկատարի։ Ադրբեջանը ինձ թվում է Թուրքիայի հետ միասին խորամանկ կգտնվի եւ կաշխատեն նենց անեն, որ բոլոր կողմերին բավարարեցնեն բոլորին։ Արցախն օկուպացնելու գործում Իսրայելն Ադրբեջանին մեծ աջակցություն է ցուցաբերել։ Հիմա ժամանակն է պարտք վերադարձնելու։ Միաժամանակ Ռուսաստանն ու Ադրբեջանը շարունակում են զարգացնել հարաբերությունները, միմյանց բարեկամ ու դաշնակից համարում։ Իրանի հետ էլ է Ադրբեջանը կապված գոնե մշակութային եւ կրոնական ուժեղ կապով։ Ճիշտ է, Ալիևը ահագին ուժ եւ ժամանակ փորձած, որ այդ կապը քանդի, բայց այնուամենայնիվ այդ կապը դեռ գոյություն ունի եւ այն մարտիկում համար իսկական շիական կլոնը նշանակություն ունի, նրանք մեկը առաջնորդում են Իրանի կողմից հնչեցված հրահանգներով։ Իսկ ինչ կլինի, եթե Ադրբեջանը նեղացնի աջակիցներից մեկին։ Գոնե Իրանի մասով վտանգի տակ է հայտնվում Նախիջևանը։ Ադրբեջանը գետն ասում է, Իրանը մի քանի րոպեում այն կվերցնի իր վերահսկողության տակ։ Ռուսաստանի եւ Իսրայելի հետ էլ դժվար թե Ալիևը փորձի խաղալ։ Սադամակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։